Օրվա լրահոսում անցուդարձ անելու ժամն է առաջիկա օրերին մամուլի ու սոցցանցի թոփ թեմաներն են նոյեմբերի 19-ի ուշագրավ լուրերը բարի երեկո։ Ադրբեջանը ևս մեկ քարոշական հրապարակում է արել, որտեղ բացահայտել է Արցախը հայաթափելու նպատակները։ Ի դեպ, տեսանյութը հրապարակող կայքը ղեկավարվում է Ադրբեջանի պաշտպանության նախարարության կողմից։ Սրան զուգահեռ ամբողջ շաբաթվա ընթացքում Ադրբեջանը դիտավորյալ թիրախավորել է Արցախի խաղաղ բնակիչներին, տապալելով գյուղատնտեսական աշխատանքները։ Ադրբեջանը հատկապես գյուղատնտեսական սեզոնի և վերքահավաքի ժամանակ խոչընդոտում է մարդկանց մուտքը դեպի իրենց դաշտավայրեր, հողատարածքներ, իսկ գիտեք, որ գյուղատնտեսական աշխատանքները մեր գյուղական բնակչության հիմնական եկամուտի աղբյուրն են կազմում, և հետևաբար նաև պետք կարող ենք վստահորեն պնդել, որ այս գործողություններով և ահաբեկման ուղղված գործողություններով, կրակոցներով Ադրբեջան ուղղակի փորձում է կանխել և անել ամեն ինչ, որպեսզի մարդը եկամուտ չունենա, մարդը չուզենա ապրի այդ տարածքներում և ի վերջո թողնի և լքի Արցախի տարածքը։ Միանշանակ, այո, այս գործողությունները հատկապես վերջին շրջանում ևս ակտիվացել են։ Արցախի նախագահն աշխատանքային ընդլայնված խորհրդակցություն է անցկացրել։ Մասնակիցները մտահոգություն են հայտնել ստեղծված ռազմաքաղաքական իրավիճակի վերաբերյալ, մտքեր փոխանակել իշխանության կողմից ձեռնարկվելի քայլերի շուրջ։ Ուկրաինական հակամարտության հետևանքով ռուսաստանցիների ներհոսքից առավել մեծ օգուտ է ստացել Հայաստանը։ Տնտեսական աճն այս տարի կարող է հասնել 14%-ի, չնայած այն հանգամանքին, որ նախնական կանխատեսումներով այն կազմելու էր 5%, գրել է հեղինակավոր Forbes ամսագիրը։ Հնայի տարեկան աճի կանխատեսումների բարելավման վրա կազդի ՏՏ ոլորտի բարձր որակավորում ունեցող ռուս մասնագետների ներհոսքը Հայաստան, սակայն այնուամենայնիվ տնտեսության այլ ճյուղերը ևս կարող են շահել։ Չինաստանի Գուանժո քաղաքի բնակիչները ավերել են COVID կենտրոնը։ Վերջին շրջանում իշխանությունը խստացրել է հակավիրուսային սահմանափակումները։ Քաղաքացիները մտահոգություն ունեն, որ խիստ լոկդաուն կկիրառվի, ինչպես Շանհայում։ Այդ դպրոցի աշակերտների նախագծած հայկական դրոշով սարքը ուղևորվել է տիեզերք, այնտեղ մնացել մի քանի րոպե ու մի շարք չափումներ արել։ Տեսանյութը Twitter-ում հրապարակել է Skyroot Airspace-ը։ Դպրոցականների ստեղծած սարքը տիեզերք է հասցրել հնդկական ընկերության Vitram S-30-ը։ Ուկրաինայում ակտիվորեն շարունակում են վերացնել ռուսական հետքը։ Չերնովցի քաղաքում ապամոնտաժել են Պուշկինի հուշարձանը, օրեր առաջ էլ Օդեսայում ապամոնտաժել էին ռուս կայսրուհի Եկատերինա II-ի հուշարձանը։ Մոսկվան ամանորը կտոնի առանց հրավառությունների և փողոցային համերգների։ Քաղաքապետ Սերգեյ Սոբյանինը նշել է, որ հարցվածների 52%-ը առաջարկել է այս տարի զերծ մնալ զանգվածային միջոցառումներից։ Բուլղարիայի ոստիկանությունը ձերբակալել է Ստամբուլում տեղի ունեցած պայթյունի կազմակերպման մեջ կասկածվող 5 անձի, նրանց թվում Մոլդովայի քաղաքացիներ և արաբական ցանկում ունեցող անձինք կան։ Սախալինի շրջանի Տիմովսկի թաղամասում պայթյուն է տեղի ունեցել, փլուզվել է 5 հարկանի շենքի մի մասը, տուժածների թիվը անընդհատ փոփոխվում է, այս պահին հաղորդվում է 9 մարդու մահվան մասին, այդ թվում 4 երեխա, անհետ կորած է համարվում 6 մարդ, նախնական վարկածը կենցաղային գազի բալոնների ոչ պատշաճ պահպանումն ու շահագործումն է, նահանգապետի խոսքով ընդհանուր առմամբ 33 բնակիչ է ապրում մուտքում, մի քանիսին դեռ չի հաջողվում գտնել։ Իմ ՉՆՆ-ը առաջին անգամ հանրությանն է ներկայացրել դստերը, նրան իր հետ տանելով բալիստիկ հրթերի փորձարկմանը։ Ահա այսպես է Հյուսեին Կորեի առաջնորդը որոշել անցկացնել դստեր հետ ժամանակը։ Ինչու են երիտասարդները ուշամուսնանում, News AM-ը հարցում է անցկացրել քաղաքի փողոցներում։ Ինչ են երիտասարդները ձգտում ուշամուսնանալ։
կարող այն պատճառը, որ իրենք զուտ երեխա չեն ուզում ունենանք, կամ էլ վախենում են կյանքը կապել են մարդու հետ, ով որ մի քանի տարի անց ոչ մի բան չի ստացելու կամ չեն հասնելու իրենց. Մեկը ոնց ես եմ դնում այդ խնդիրը։ Երիտասարդները ցանկանում են կայանալ, ցանկանում են ունենալ գեղեցիկ մասնագիտություն, կայացած մարդ լինել, ունենալ կայացած ապագա, վայելել կյանքը։ Ճիշտն ասած, ուզում եմ դեռ համալսարանը ավարտել, հետո նոր, երբ որ նորմալ մարդ հանդիպի, նոր։ Մի քիչ մենտալիտետի հետ է կապ ունի, որտեղ թեկուս տարական ծանոթանալ հասկացողությունը, այս երկրում մի քիչ դժվար է, որովհետև թեկուս պատահական անցորդ է, ինչ որ մեկին բնական է, որ մարդը հավանում է, հա, ասենք դժվար է, էլի, որ ինչ որ կոնկրետ ծանոթության քայլի պետք է չերես, չերես, ինչ որ ծանոթություն կամ եւ այլն, մի քիչ այդ համակարգի հետ է կապված ինձ թվում է։ Դուք այն թե դրսում աղջիկա հավանեք, միանգամից չեք մոտենա։ Հնարավոր է եւ մոտենամ, բայց համապատասխան, համարժեք պատասխան ակնկալիք չունեմ։ Քանի տարեկան եք ամուսնանալու? Չեմ պլանավորել դեռ։ Քանի տարեկան եք? 24։ Ինչի հետ է պայմանավորված, այսինքն ինչ պետք է ունենաք, որ արդեն ամուսնանաք։ Չէ, այնց հատուկ բաներ պետք չէ։ Ուզում ժամանակը պետք է գա։ Իսկ ժամանակը երբ է կարծում կգա։ Իմ պարագայով կարող եմ ասել, այտենց մոտավորապես 1 տարի, նոր եմ նշանվել։ Ինքս չեմ ուզում ինչ-որ հարաբերություն, հա, այսպես ասած ունենալ, հիմա ուսում, հա, ուսում, պետք է ուսումդ ավարտես, նոր մտածես ինչ-որ հարաբերությունների մասին։ Թե աղջիկը ցանկանում է կայացած տղամարդ, այդ դեպքում ինքը պետք է լինի ավելի համեստի մեջ աղջիկ։ Այդ համեստության պատճառով է, որ ոչ հիմա այտենց չեմ ամուսնացել, այտենց չեմ գտել։ Համեստ աղջիկ չեք գտել։ Ոչ։ Չեմ գտել ու եթե ցույց տակ ես հաղորդում ու գտնվեն նման աղջիկներ, թող պլյուս դնեն, ես իրենց կգրեմ։ Ինչ են գրել թերթերը նոյեմբերի 19-ին, ուշագրավ հրապարակումները հենց հիմա։ Հրապարակը գրում է. Քաղաք պայմանագիր խմբակցությունում անակնկալի են եկել 5-7 օրը Նիկոլ Փաշինյանի խորհրդանում հնչեցրած այն հայտարարությունից, թե ինքը դեռ 2021 թվականի հունվարին է ընդունել Ռուսաստանի առաջարկները։ Բանն այն է, որ ԿՊ փակնիսերի ժամանակ Փաշինյանն անձամբ է կուսակիցներին հրահանգավորել ընդդեմ Ռուսաստանի հայտարարություններ անել, և ոմանք անգամ բաց տեքստով հայտարարել են, թե Ռուսաստանը Հայաստանից Զանգեզուրի միջանցք է ուզում, և ընդամենը սեպտեմբերին Հավաստի աղբյուր ստորագրությամբ իր թերթում գրել է, թե ինչ է ուզում Ռուսաստանը։ ԿՊ-ականները մասնավոր զրույցներում տարակուսած ասում են. «Տեսնես ինչ կարգի է Պուտինը նեղել Փաշինյանին, որ նա ստիպված է 180 աստիճանով դիրքորոշում փոխել»։ Ժողովուրդը գրում է. Նիկոլ Փաշինյանը անձամբ չի գնացել քնչական կոմիտե 44-օրյա պատերազմի առիթով հարուցված քրեական վարույթով հարցաքննության։ Քնչական կոմիտեի քննիչներն են գնացել վարչապետի մոտ նրան հարցաքննելու։ Ժողովուրդ օրաթերթն իր այս տեղեկությունը փորձեց պարզել հենց քնչական կոմիտեից, որտեղից ի պատասխան հաղորդեցին. Հայտնում ենք, որ 2020 թվականի սեպտեմբերի 27-ից նոյեմբերի 9-ը ընկած ժամանակահատվածում Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության կողմից Արցախի դեմ սանձազերծած ագրեսիվ պատերազմի ընթացքում Հայաստանի Ռուսաստանի պաշտոնատար մի խումբ անձանց կողմից իրենց պաշտոնեական լիազորությունները չարաշահելու ենթադրյալ հանցագործության դեպքի արդիվ 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի 2-րդ մասի հատկանիշներով հարուցված քրեական վարույթի նախաքնությունը 2022 թվականի մայիսի 4-ից շարունակվում է քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչության հատկապես կարևոր գործերի քննության վարչությունում։ Սույն քրեական վարույթի շրջանակներում Նիկոլ Փաշինյանը հարցաքննվել ՎԿ-ի դատավարական կարգավիճակով քրեական դատավարության օրենսգրքով սահմանված բոլոր պահանջների պահպանմամբ։ Ժողովուրդը գրում է, կալանք տվող դատավորներից ոմանք պահեստային դատավորներ կլինեն դատարանը փակելու հետքերով։ Այսպես ասած, կալանք տվող դատավորներից ոմանց տուն ուղարկելու փոխարեն կպահեն որպես պահեստային դատավորներ։ Դատական համակարգում ակտիվ շարունակվում է կալանք տվող դատարանի գործունեությունը դադարեցնելու գործընթացը, և դատական համակարգում նշել են, որ կան դատավորներ, որոնց կարելի է տուն չուղարկել, այլ պահել որպես պահեստային դատավորներ, որպեսզի եթե որևէ գործով դատավոր փոխվի, պահեստային դատավորով փոխարինեն։ Ժողովուրդը գրում է. Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արսեն Թորոսյանն իշխող քաղաքական թիմի ներսում սև ագրավի է վերածվել։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով առողջապահության նախկին նախարարը վաղուց չի շփվում թիմակիցների հետ ու ասես մերժված լինի բոլորի կողմից։ Նա այժմ ընդգծված մտերիմ է ազգային ժողովի սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Հերիկ Նաս Տիգրանյանի հետ, ու դա պատահական չէ։ Իսկ Տիգրանյանն իր հերթին հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ Սասուն Խաչատրյանի ու վերջինիս եղբոր բարձրագույն դատական խորհրդի անդամ Դավիթ Խաչատրյանի
հետ է մտերիմ։ Հաշվի արդելով մտերմությունների այս շղթան ու միմյանց փող կապակցված լինելու հանգամանքը, չի բացառվում հակակոռուպցիոն կոմիտեն Թորոսյանի ձկնաբուծարաններ ունենալու թեման այդքան էլ խոր չքննի։ Ժողովուրդ օրաթերթին հուշեց իշխանամերձ աղբյուրներից մեկը։ Թորոսյանի ու ԿՊԱ-ականների հարաբերությունները էլ ավելի են լարվել կուսակցության ավելի քան 1 ամիս առաջ տեղի ունեցած վարչության նիստից ու արձանագրված խայտառակ ընտրակերտիկներից հետո։ Մեր տեղեկություններով ԿՊԱ-ականներին դուր չի եկել, որ Թորոսյանը հասկացել ու հանձն է առել մինչև վերջ բացահայտելի ընտրությունների հետ կապած խառնաշփոթը, եւ այժմ հետաքրքիր է, թե սեփական թիմակիցների հետ ունեցած արճակատումը հոգուտ ում է ավարտվելու։ Հրապարակը գրում է. Վահագն Խաչատուրյանը 3 հյուրընկալել է բժիշկ Հրայր Հովակիմյանին եւ նրան պարգեւատրել հայրենիքի շքանշանով։ Ուշագրավ է, որ հայտի բժշկին այս շքանշանով պարգեւատրել էր Արմեն Սարգսյանը 2020 թվականի օգոստոսի 27-ին, սակայն ըստ ամենայնի 2 տարի առաջ պարգեւը չէր հանձնվել նրան։ Ուշագրավն այն է, որ 2 տարի առաջ նորված հայրենիքի շքանշանը հանձնելիս ոչ Վահագն Խաչատուրյանը, ոչ նախագահականի կայքը, ոչ պաշտոնական լրատվությունը չի մատնանշել, որ հերոսի կոչումն ու շքանշանը շնորվել է 2 տարի առաջ։ Այժմ ընդամենը տեղի է ունենում շքանշանի հանձնման արարողությունը։ Հրապարակում կարդում ենք. Եկող տարի սպասվող Երևանի ապական ընտրություններին ընդառաջ իշխանության ամենաբարձր օղակից հանձնարարվել է քրեական վարույթներ նախաձեռնել բոլոր այն անձանց դեմ, ովքեր այսպես ասած ձայների կրողներ են եւ կարող են օգնել կամ խանգարել ԿՊԻ-ին, Երևանում անցկացնել իր թեկնածուին եւ ընտրություններում հաղթել։ Այս անձինք պետք է ջանասիրաբար աշխատեն ԿՊ-ի ցուցակի օգտին, որ նրանց դեմ հարուցված գործերը կարճվեն, նրանց գույքի բռնագրավման գործընթացներն ավարտին չհասցվեն։ Փրկարար շունը կենթանին գործով է ապացուցել, որ ամենահավատարիմն է։ Եղանակ արևոտ օրերը կշարունակվեն նոյեմբերի 19-ից 23-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, ջերմաստիճան նեապես չի փոխվի։ Օրվա անցուդարձն այսպիսին էր, խաղաղ ու ներդաշնակ եղեք, կհանդիպենք երեքշաբթի։